Tocteri ορτνή, σελίδα στο γεωγούρτ. Γεφτήρο και όνε παραγωγή. Δεκ, εσβερτσέρες για σμετάσουμε μας με μεντσίμα ρεσκάν. Εσχουτζά παγκάβες μαρκάνς μέτ. Γεφ εσβερτσέρες για φουραγότ και γιανέ. Γεφ. Ας πούμε τέρ Ιησούς, ίσνερ πατσάρα որ այսքան εσχουτζά պես տագնά պես մարդկանց մեջ. Եվ պատճառը գիտեք ինչն է, ես Սուրբ Հոգին բացեց եւ հստակ խոսած, որ այսօր, երբ որ կարդում ենք Սուրբի Քաղցմա, չար համբավներից մի վախենա։ Եվ այսօր տարբեր լուրեր, լրատվամիջոցներ, ամեն ժամանակ նրանք ավելի են տագնապեսնում, ու ցավը գիտեք նրանում է կայանում, որ շատ հավատացյալներ, շատ քրիստոնյաներ այս լուրերը լսելով խուճապի մեջ են հայտնվում եւ լսում են, որ այստեղ այսքան մարդ կործանվեց, այստեղ այսքան մարդ մահացավ, այս երկրում այսքանը ավելացան։ Գիտեք, մենք քրիստոնյաներս, հավատացյալներս, այո, անտարբեր չպտի եղնենք, երբ որ Դավիթ թագավորը տեսնում ենք, ժանտախտը պատել էր, եվ այդ ջանտախտի ժամանակ բազում մարդիկ մահանում էին, Դավիթ թագավորը չնկավ հետաքրքրվելու ժանտախտով, համաճարակով, այլ տեսնում ենք նա գնաց ու ում առջև ընկավ, տիրոջ առաջ ընկավ։ Եվ այսօր այդ լուրերը ավելի շատ մարդկանց խուճապի են մատնում եւ հավատացյալների խուճապի են մատնել, բայց երբ որ կարդում ենք Սուրբ Գիրքը, Եսայի մարգարեն այս ձևի խոսքերա վերեմ ասում է, ով հավատաց մեր լուրին։ Գիտեք, այսօր դուք Աստծո լուրին հավատացեք, Աստծո խոսքին վստահեք եւ ապավինեցեք, որտեղ այսօր տարբեր լրատվամիջոցներ ավելի շատ խուճապի են տանում եւ հավատացյալը ցավը դրանում է կանում, որ հավատացյալը ավելի շատ իր ականջը բացում է այդ լուրի առաջ։ Այսօր Աստված կոչանը, որ մենք մեր ականջները բացենք Աստծո լուրի առաջ։ Ասում է, ով հավատաց մեր լուրին, եւ տիրոջը բազուկը ում հայտնվեցավ։ Այսօր այնքան Աստծո լուրը քեզ կհայտնվի եւ Աստծո լուրը քեզ կխոսա հավատացած եղի, որ ոչ մի բան քեզ չի տագնապեսնում։ Դավիթ թագավորը չնկավ հետաքրքրվի վիրուսով, համաճարակով, չփորձեց ինչ որ ելք գտնի, այլ Դավիթ թագավորը գիտեր, որ ելքը Աստծո առջև ընկնելն է եւ Աստծո առաջ խոնարհվելն է։ Այսօր Աստծո կոչը կանեմ նրանամ սիրելի հավատացյալ, սիրելի ազգ, սիրելի երկիր, որ Աստված կոչան, որ մենք ոչ թե այսօր հետաքրվենք, չգիտեմ, տարբեր ինչ որ բաներով, այլ մենք այսօր ընկնենք Աստծո ոտքերը եւ Աստծո լուրին հավատանք։ Որտեւ Սաղմոս 143-ը մեր ձեւի խոսքեր ասում, 143-ի 8-րդ խոսքում ասում է. «Առավոտը լսել տուր ինձ քո ողորմությունը, որ քեզ եմ հուսացել»։ Առավոտը լսել տուր ասմա քո ողորմությունը։ Եթե դու այսօր Աստծո լուրին չհավատացիր, այս Աստծո ողորմության այդ լուրը, բարի լուրը նա քեզ չի ասնի։ Եվ քեզ ինձ ամեն մեկից պիտի խուճապի մատնի աշխարհի, չգիտեմ, լուրերը, աշխարհի տագնապները, բայց մենք այսօր աշխարհի մեջ բնակվելով, աշխարհի մեջ ապրելով, ամեն մեկս մեր հասարակության մեջ, ամեն մեկս մեր ընտանիքների մեջ, ամեն մեկս մեր շրջապատի մեջ այդ բարի լուրը տարածողներ պիտի եղնենք, որ մարդիկ այսօր հուսալքված են, մարդիկ այսօր կոտրված են, այո, այսօր մարդիկ կարիք ունեն Աստծո լուրի։ Բայց այդ Աստծո լուրը ով պիտի տարածի, եղբայրս եւ քույրս։ Աստծո լուրը պիտի տարածենք մենք ամեն մեկս։ Եվ եթե այսօր ես խուճապի մատնվեմ, գիտեք, մի մարդ կարեկ կար, որի անունը Եղիա էր։ Եղիան լսեց Հեզաբելի սպառնալիքները, նրան այդ լուրը հասավ։ Եվ Եղիան տեսնում ենք, ուր գնաց մի անապատ տեղ, եւ ուզում եմ կարդամ այդ համարը, որ գրված է 3-րդ թագավորած 19 խոսքը։ Եվ ասում է, «Եվ այնտեղ մտավ մի քարայրի մեջ, եւ այնտեղ օթևանեց, եւ ահա տիրոջ խոսքը եղավ իրան,
եւ նրան ասեց. Ինչու ես այստեղ եղյալ? Եվ ասմանամտավ մի քարայրի մեջ, մարգարեր, աստո մարդեր, բայց այդ լուրից խուճապի մատնվելով նա մտավ այդ քարայրի մեջ, բայց այսօր մեր տեղը քարայրի մեջ բնակվելը չի։ Այս օրինակը գրված է ինձ ու քեզ ամեն մի քրիստոնյայից հավատացյալիս, որ մենք այսօր չպիտի թուլանանք, որ մենք այսօր չպիտի տկարանանք, որտեղ ամենակալ Աստված իր ժողովուրդը չի թողել։ Աստված ասում է, Տեր Հիսուս Քրիստոս ասում է, ես գիտեմ իմիններին պահել։ Այսօր մեր տեղը կայանում է նրան, որ մենք մնանք Աստծո խոսքի մեջ, մենք հավատարիմ մնանք Աստծուն եւ խուճապի չմատնվենք, եւ մեզ նայելով մեր հասարակությունը, մեր շրջապատը, այո, մեզանից պիտի լուրը ստանա։ Եվ այսօր այնքան աշխարհը իր չգիտեմ իր լուրերով, իր չգիտեմ խառնաշփոթությունով խառնումա, շփոթեցնումա շատերին, բայց մենք լուր մի լուր պիտի տարածենք, որ կա ելք, որ կա լույս, որ կա հույս, եւ այդ հույսը խաչալու հարության Հիսուս Քրիստոսը, որ տեսնում ենք ինչ ա գրված Ուկասի ավետարանում, ինչ ա գրված, որ այսօր ամենակարող Աստված կոչ անեմ, որ մենք ամեն մեկս չկոտրվենք ու չթուլանանք։ Ինչ ասեմ, գրված է Ուկասի ավետարան առաջի գլուխ 77-րդ խոսք, ասպա, որ նրա ժողովրդին 10 փրկության գիտությունը իրանց մեղքերի թողության մեջ մեր Աստծո գտած ողորմությանը համար, որող ծակող արեգակը վերևից այցելեց մեզ, որ լույս տա խավարումը եւ մահի սպերումը նստողներին, որ մեր ոտները դեպի խաղության ճանապարհը ուղենք, որ ասում է, որ լույս տա խավարումը եւ մահվան մեջ նստողներին։ Սիրելի եղբայր, սիրելի քույր, եթե այսօր դու խուճապի մեջ ես, տագնապի մեջ ես, մի հուսալակվի, մի կոտրվի, մի տրտնջա եւ մի խառնվի։ Աստծո կոչը նանամական, որ ասում է, լույս տա խավարի մեջ նստողներին։ Եվ այսօր այդ լույսը կա, եւ այսօր այդ հույսը կա, եւ այդ լուրը, եթե դու կհավատասես լուրին, Աստծո ավետարանի լուրին, այդ լույսը քեզ էլ պիտի հասնի։ Եվ այսօր թող Տեր օգնական եղնի, որ մեր տեղը քարայրեմ չի։ Եղյան էլ մտել էր, ասավ, սա քո տեղը չի, եղյա, քո տեղը որտեղ է, քո տեղը Աստծո խոսքը տարածելն է, քո տեղը Աստծո մեջ մնալն է։ Այո, այս ամենը օրինակները գրված են մեզ ամեն մեկիս, որ մենք ամեն մեկս կարդալով նորից թափվենք, որ թե այսօր քո հոգուն ներքնաշխարհեմ, ես էլ իմ հոգուն ներքնաշխարհեմ, տագնապել ենք ու վախեցել ենք Տերը կոչանը, կոչանը, որ մենք չվախենանք, որ մենք չտուլանանք եւ չտկարանանք։ Մի մտածի, թե գերեզոր պետություններ անկում ապրեցին, գերեզոր պետություններ, չգիտեմ ինչ էկոնոմիկան ճգնաժամ ապրեմ, բայց Աստծո էկոնոմիկան երբեք ճգնաժամ չի ապրելու, դրա համար հուսակո տիրոջը, ապավին իր քո Աստծուն, եւ այդ դերերից այդ լույսը կծակի, եւ այդ ծակող արեգակը երբ որ կգա, նա քեզ ցույց կտա, կյանք կտա, եւ այսօր կոչ անում Աստված, որ մենք նորից դառնանք դեպի իրան, եւ ովքեր են որ դառած են իրան, թողել ավելի հաստատվեն, եւ ովքեր են որ տկարածած են, կա այդ լույսը, կա այդ փրկությունը, եւ այդ հույսը, որի անունը Հիսուս Քրիստոսը, թող Տեր օգնի, Տերը զորացնի, որ այս ժամանակավոր այս ընթացքի մեջ մենք չթուլանանք ու չտկարանանք, այլ մենք զորանանք ումով, մեր Տեր Հիսուս Քրիստոսով, ամեն ժամանակների մեջ, ամեն։